Արևցեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի հաղորդակրությունը Երապլուրի մեջ տեղի ունեցել է Պետական Բարքևներու հանց նման արարողություն։ Եգիպտական Մաաթ Կետրոն նկատառնա նա Ադրբեջանի գոմե իրականացված ռազմական հանցագործություններուն։ Թուրքիան ետկուղարկե S-400 հրթիռային համագարկերու ռուս փորձակետներուն։ Հարցազրույց ազատամարտիկ Հայկարան Մնացականյանի հետ։ Արևմտյան Հայաստանի չփոփոխված վայրերը, Դերսիմի խառնարանային բույեր լիճը։ Արևմտյան Հայաստանի ամասիա քաղաքին մեջ տեղադարապը վերածվել է Չրհեղեղի։ 1921 թվականի հունիսի 2-ին գերմանական թադարանը անմեղ ճանաչեց Սոմոն Տեհլիրյանին Թալիաթ Փաշայի իսպանության համար։ Այսօր դեղեկացանք Պորապովյանի թոքապանության ասկային գետրոնիթի հայրցարանին մեջ պլաստիկ բարգերով ավված են բադերազմի ժամանակ զոհված մեր մի քանի 100 զինվորներ ու մարմիններ։ Նախագահ Արմեն Աբրահամյանը գրգին խոնարհվելով մեր զոհված զինվորներու հիշատակի առջև գահայդարարե. «Շատ ամոթալի իրավիճակի մեջ կգտնվինք, այնինչ կատարված է Հայաստանի մեջ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ի վեր գահամապատասխանին մասայական հանցագործություններուն, որոնք իրականացվել են ոչ միայն Թուրքիայի և Ադրբեջանի կողմէ, այլ և գշարունակվին ներգայից իշխանություններու կողմէ, որը կնշանակէ, որ վերջերս կցանկանան քողարկել, կոծկել հայ երիտասարդներու հանդեպ իրագործած ոչռակորձությունները»։ Սարսափելի է, զազրելի և անդանելի։ Անհրաժեշտ է արմատական և անհապաղ փոփոխություններ իրականացնել երկրի կառավարման և բնակչության անվտանգությանը ապահովելու։ Խաղաղապահ միջազգային օրվա գաբակցությամբ Երապլուր զինվորական բանտյանին մեջ տեղի ունեցավ Պետական Բարքևներու հանց նման արարողությունը։ Խաղաղապահ ուժերու բրիգադի հրամանատար գեներալ մայոր Դոնոյանը երախտագիտություն հայտնած 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմին արիություն ցուցաբերած զինծառայողներուն և զոհվածներու հարազատներուն հանձնել շնորհված բարգևները։ Եգիպտական Մաաթ Կետրոնի մասնակետներու կարծիքով ադրբեջանական ոչռակորձություններն ու ռազմական հանցագործությունները, որոնց արդյունքին զոհվեցան 41 խաղաղբնակիչ և 110,000 խաղաղբնակիչ իրենց մշտական բնակության վայրերեն վտարվեցան ամբողջովին, կհամապատասխանին ռազմական հանցագործությունները թադաբարտող Նյուրնբերգի 1945 թվականի միջազգային ռազմական տրիբունալի կանոնադրությանը։ Հիշեցնենք, որ Թուրք-Եգիպտական հարաբերությունները գվաթարանան 2013 թվականին ի վեր։ Այս երկրի նախագահ Աբդել Ֆաթահ Սիսին Թուրքիային կհամարի թշնամական դերություն, որը կսպառնա Եգիպտոսի քաղաքական համագարքին։ Թուրքիան հայտարարած է, որ ետկուղարկե S-400 հրթիռային համագարքերը ռուս փորձակետներուն, քանի որ այն դժվարություններ առաջացուցած է Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ հարաբերություններուն։ Գործակալությունը նշած է, որ հայտարարությունը կատարվել է Բրյուսելի մեջ ՆԱՏՕ-ի կատաժողովի շրջանակներուն, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի և Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենի նախադեպված հանդիպման նախորեին։ Վաշինգտոնը հայտարարած է, որ Թուրքիան պետք է դադարեցնե երկրի մեջ ռուս անձնագազմի ներկայությունը, որոնք մարզի մեջ կօգնեն նաև հրթիռներու սարքավորման աշխատանքներուն։ Այնուհետև Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, որու խոսքով փորձակետներու հերանալ է ետք համագարկը կգտնվի Թուրքիայի վերահսկողության տակ, գրկներ է, որ անկարան չի զիջիր հրթիռներեն ազատվելու Վաշինգտոնի ավելի լայն բան չի վերապերյալ, չնայած այն հանգամանքին, որ Վաշինգտոնը այս կհամարե համապատասխան բաժամիջոցներեն հրաժարվելու նախաբայման։ Այնուհետև մերժերը հրթիռները չակտիվացնելու Ամերիկա Միացյալ Նահանգներու գոչերը, «մենք չենք կարող ընդունել անոնք չօգտագործելու մասին այլ երկրի գոչերը», ասաց այն։ Western Armenia TV-ի եթերով Արցախյան պատերազմի ազատամարտիկ Հայկարան Մնացականյանը խոսեցավ այն խնդիրներուն և փաստողնումներու մասին, որոնց հետ առնչվել է պատերազմական օրերուն։ Նշելով, որ ռազմական գործողություններու վերը սկսան առաջինորեն ջոկատ կազմած են ու մեկնած ռազմաճակատ, սակայն դեղվույն կազմակերպվածության լուրջ խնդիրներ առաջացած են և դեղվույն վրա ողջ մնալու միակ նախապայմանը կան հասկացումով ճիշտ և արագ որոշումներ։ Անդրադառնալով ներկապահին Հայաստանի կողմէ վարվող դիվանագիտությանը, նշեց, որ պատերազմը վատ դիվանագիտության հետևանքն է, որը հանգեցուց մեծ թիվ զոհերու և Արցախի տարածքի մեծ մասի գորուստին։ Արևմտյան Հայաստանի բույեր լիճը խառնարանային լիճ է, որը կգտնվի բույեր լեռներու կակատին 3200 բարձրության վրա։ Բույեր լիճը, որը Դերսիմի սրբազան վայրերեն է, բացի այն, որ զբոսաշրջային վայր է, կարևոր է նաև այն պատճառով, որ Դերսիմի գոտորած են մազապուրց հայերն ու մուսբնակիչները հնարավորություն ունեցած են թաքնվելու այստեղի քարանձավներուն մեջ։ Բույեր լիճ հասնելու համար հարկավոր է քայլել տարբեր տեսակներու բույսերու միջով, ճանապարհին հանդիպելով փրփրուն հոսող ջուրերու։ Զարմանալի է, որ չնայած ամառվա սեզոնին այստեղ թույն գա։ Սիրելի հայրենագիցներ, այս Արևմտյան Հայաստանի այն վայրերեն է, որտեղ բարդաթիր է այցելել։ Խորհուրդ կուտանք անպայման այցելեք առաջին իսկ հնարավորության բարակային։
Արևմտյան Հայաստանի Ամասիանա անկի Թաշովա Խավարին մեջ հորթարադան ծրևի բաճարով գուդակված ծուրերը վերածվելով ճրհեղեղի հոսերեն թեպի գետոնական թաղամասեր։ Ճրհեղեղը քշած դարած է Եշիլեր մակ թաղամասը։ Գեսորվան ծրևեն յետքվերին թաղամասերուն մեջ գուդակված ծուրը հասեր է քաղաքի ներքին հատվածի թաղամասերը։ Ճրհեղեղի բաճարով խաթարվեր է մեքենաներու երթևեկությունը։ Չնայած աղերի հետևանքով մարդկային գորուստներ չգան, բնակելի դուներն ու աշխատավայրերը նյութական վնասներ գրած են։ 1921 թվականի մայիսի 15-ը հայ ժողովրդի մեծակույն թաիչներ են Թալյատ Փաշայի կյանքի վերջին օրներ։ Գրող Շահան Նաթալին Սոմոն Տեհլիրյանին բացատրած է, թե ինչ պետք է իրակորձեր 25-ամյա հայ վրիժարուն Բերլինի մեջ Թալյատին սպանել է յետք։ Թի մեկ ասկասպանի կանգը կբայտեցնես և չի փորձես պախիլ ու գահանցնվիս ոստիկաններուն։ Տեհլիրյանը ծնած է Գամախի փակարիչ գյուղին մեջ։ Արևմտյան Հայաստանի դադարկվել են և եղերն են յետք, որուն զոհտարցած են անոր մայրն ու հարազատները։ Տեհլիրյանը զինվորագրվել է Նեմեսիս գործողությանը։ Թալյատին սպանել է յետք անցերպակալվեր է, սակայն 1921 թվականի հունիսի 3-ին ազատ կարձակվի թադարանի թահլիջեն, որտեղ անոր գբաշտպաներ Հովաննես Լեպսիուսը։ Գերմանական թադարանի գոմե արդարացված Տեհլիրյանը կդեղափոխվի և կփնակվի Բելգրադի մեջ, ապա կհաստատվի Ֆրեզնոյի մեջ, որտեղ նաև կնքված է մահկանացուն 1960 թվականին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Թոմաս Մողոսյանի կատարողությամբ Արաքել Մուշեղը ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերը կներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։